Հայաստանի արտաքին քաղաքականության երկու հանգրվանային իրադարձությունների անատոմիա։ Սալոք խոսքեր չեն, դա է մեր մտածելակերպը, մեր ամենօրյա աշխատանքը, մեր տեսլականը եւ մենք դրան եկել ենք սեփական փորձով։ Ինչպես Հայաստանը կարողացավ նոր բանակցություն սկսել Եվրամիությունում եւ ինչպես աշխատել ԵԱՏՄ-ում համադրության երկամյակ։ Ինտեգրացումը ճաշակի ու հնարավորությունները, ինչպես են հետխորթային երկրները կառուցում հարաբերությունները։ Մենք կոշտ որոշում ենք կայացրել, որ ոչ մի գայթակղություն չի լինելու ոչ մեր ընկերների, ոչ էլ մրցակիցների շրջանում, այն իմաստով, որ չենք փորձում վերստեղծել խորհրդային միությունը։ Ինչ արդյունք կտա ԵԱՏՄ-ն եւ երբ հարցազրույց Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալ Վասիլի Նեբեզնյայի հետ։ Ղարաբաղյան հակամարտության ակունքներն ու իրական ժամանակագրությունը, ինչպես Արցախը երբեք չի եղել Ադրբեջանի կազմում եւ անկախացել է Բաքվից էլ շուտ։ Խոսել Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանին պատկանելու մասին մինչև 1918 թվականը բացարձակապես տեղին չէ, քանի որ այդպիսի պետություն գոյություն չի ունեցել։ Պրոֆեսիոնալ դիվանագետների ամենամեծ լսարանի առաջ հակամարտության ամենախոսուն փաստերը նախագահի մեկնաբանությամբ Ադրբեջանի միֆազերծումը։ Ինչպես կնքվեց զինադատարը եւ ինչու էր Ադրբեջանն անընդհատ փոխում եւ բանակցության առարկան եւ փաստաթուղթը։ Այնինչ այսօր անում է Բաքուն, նոր չէ ռուս դիվանագետի վկայությունը, ադրբեջանական պոլիտսկլերոզ։ Մարզ, որ նման է ու այդքան տարբեր սահմանամերձ ու կենտրոնական, արդյունաբերական ու գյուղատնտեսական։ Ինչքան ջուր ես տալիս մարդկան, այնքան ուժով կյանք ես տալիս մարդկանց։ Ինչ է կատարվում Լոռիում, ինչ փոխվեց Թեղուտում, ինչ կա Վանաձորում, Հայաստանը մանրամասն այս շաբաթ Լոռի։ Ինչպես Պեդրոն վաճառեց հաջողված բիզնեսը Միացյալ Նահանգներում ու որոշեց զբաղվել գյուղատնտեսությամբ հենց հայ-թուրքական սահմանին։ Դոյի մեջ Պագարնա, Ախույաննա, հետ է մեկը Թուրքիա։ Ինտերնետ գովազդից հողագործություն, քարից հաց քամելու, հայ նորքել։ Բանաձևը երեկոյան 8-ին։